անհնարին ոչինչ չկա, ժողովուրդ ջան։ Այսօր հիմնական ես ձեզ ասում եմ, որ մենք պետք է մեր եղբայր պետությունների չթշնամանանք։ Բարեկամական հարաբերությունը պետք է պահենք, պետք է բանակցենք, պետք է մի քանի ընտրություն ունենանք։ Եթե չէ, դու հիմա այսօր Ռուսաստանը թշնամանում ես, ես միշտ ասել եմ, այն օրն էլ եմ հայտարարել։ Արդեն լիարժեք դու փակուղի ես մտնում, որ ժողովուրդը արդեն չի կարողանալու ոչ բանկի վարկը փակի, ոչ իր աշխատողի, ասենք, աշխատավարձը տա։ Հիմա այսօր այդ վիճակն է, ժողովուրդ, ճանապարհները փակ ա, Ռուսաստան ասում է, հայ ժողովուրդին բարեկամներն են, բայց այդ ղեկավարությունը թող կողմնորոշվի։ Եթե մեր հետ թշնամի է, ուզում է թշնամիների հետ համագործակցի, իրա ցավն էլ տանեմ, թող ժողովուրդը իմանան, որ մենք իրենց բարեկամն ենք, մենք չենք ուզում քայլ կատարենք, բայց իրենք ուզում են մեր թշնամիների հետ եղբայրություն անեն։ Հիմնական հարցը դրած է։ Այսօր մարդիկ եթե չեն կարողանում իրենց ապրանքը տանեն, վարկերի տակ են, աշխատավարձ պետք է տան։ Գոնե այսօր մեր ղեկավարությունը պետք է բանկերին ասի, որ այդ մարդիկ վարկի տակ են, կամ այդ վարկի տոկոսները սառացրեք, կամ պետությունը պետք է փակի, մինչև ճանապարհ գտնի։ Ոչ մի ճանապարհ էլ չեն կարա գտնեն։ Այսօր Եվրոպան, ասենք թե ինչ, Վրաստանը քանի տարի Եվրոպայի անդամ էր, որը լիարժեք չկարողացավ մի շիշ գինի վաճառի, նորից եկավ էլի իր տեղը, այն ժամանակ էլ հողեր կորցրեցին, մենք պետք է այսօր ոչ թե ես անգիր արած բաներ եմ ասում, Ժորժ ջան, իրականությունը, դուք ինձնից լավ գիտեք, դուք էլ եք հետևում։ Մենք պետք է կարողանանք լիարժեք ունենալ երաշխավոր խաղաղություն, առաջնային է։ Այսօր ասում են խաղաղություն ենք բերել։ Ժորժ ջան, խաղաղություն են բերել, թող ցույց տան այդ մեծ-մեծ խոսացողները։ Թուղթը, որը Ալիևի հետ, ասենք, ստորագրել են, երաշխավորած խաղաղություն, տեսնենք, որ երաշխավորած խաղաղությունը, ուրեմն մենք լիարժեք ասենք ճիշտ, ոչ մի երաշխավորած խաղաղություն չկա։ Ամբողջ ադրբեջանցիները բարձունքների վրա Գեղարքունիքով, Սյունիքով նստած, ֆունդամենտները բետոնից դրած, նրանք մեծ սպասելիքներով, որ ասեն թե իրենք սպասում են իրենց արևմտյան Ադրբեջանի վերականգնման, վերակառուցման հարցերի շուրջ։ Հիմնական պահանջներ են ներկայացնում, Ժորժ ջան։ Մենք պետք է ունենանք երաշխավորված խաղաղություն, տնտեսության զարգացում։ Դրա համար մեր կարգախոսը երաշխավորված խաղաղություն, բարգավաճ Հայաստան, բարեկեցիկ կյանք։